Ես Արմինե Թումանյանն եմ, նկարիչ, գեղանկարչական ցուցահանդեսների համադրող։ Ծնվել եմ Երևանում, արվեստասեր ընտանիքում եմ ծնվել, հայրս եղել է հագուստի նկարիչ մոդելավորող, մայրս աշխատել է իր հոտ որպես մոդել։ Պապայիս շատ էմոցիոնալ և ուրախ բնավորությունն եմ հիշում։ Ավաղ իմ 5 տարեկանից ինքը արդեն իմ կյանքից բացակայել է, բայց թե քույրս, թե եղբայրս իրենք են ինձ սովորացրել արվեստ սիրել։ Առաջի իմ ընտրությունը մասնագիտական արել եմ հումանիտար դաշտում։ Երբ որ ամուսնացա, սկսեցի նկարել երեխա սպասելիս։ Արդեն երեխաներս 6 և 4 տարեկան էին, ընդունվեցի մանկավարժականի հեռակա բաժինը, գեղանկարչական ֆակուլտետը։ Հետո գնացի Գեղարվեստի ակադեմիայի հագուստի մոդելավորման մագիստրատուրա։ Զուգահեռաբար իմ երեխաներս ինձ հետ մեծանում էին և այդ ամեն ինչը տեսնում էին, և իրենք էլ դարձել են շատ արվեստային մարդիկ։ Գնացի մի քանի երկիր ցուցահանդեսներով, և ես Հայաստանի ներկայացուցիչն էի այնտեղ, ու հիմնականում հենց կիրառական արվեստով, դրաման շատերը ինձ գիտեին որպես կիրառական արվեստի նկարիչ, բայց 16 թվից սկսեցի կտավի վրա նկարել, ու 17 թվից սկսեցի իմ անհատական ցուցահանդեսները գեղանկարչական ժանրում։ Զուգահեռաբար ես այդ տարբեր ոճեր, ինձ ֆիգուրատիվ արվեստն է շատ հետաքրքիր։ 18 թվից սկսեցի զբաղվել էքսպերիմենտալ նկարչությամբ, ինձ շատ սկսեց դուր գալ կտավի վրա ծավալներ ստեղծելը։ Այդ ժամանակ ավելի օբյեկտային աբստրակցիաներ էր, իսկ հիմա ավելի վերացական է դառնում։ Շանշտվենց ինձ շատ հետաքրքիր ձայնի ազդեցությունը մարդու վրա, ձայնի վիբրացիաները, շուտվանից հավաքված գաղափարները միաձուլվեցին ես մի անտեսանելին տեսանելի գաղափարի շուրջ, որտեղ կային ձայներ և զգացմունքների վերարտադրում։ Ցուցահանդեսի ժամանակ կան նկարներ, որոնք նվիրված են գյուտին, ձայնի մասին, գյուտի բացատրությունը, մի հատ գծային մատիտով նկարած ինչ-որ ձևեր։ Ես որոշեցի դա վերցնեմ, ես սարքեմ գեղանկարչական օբյեկտներ, որտեղ ընդամենը մի գույնի խաղա։ Արդեն 10 տարուց ավել է, որ նաև զբաղվում եմ հայ արվեստի ժամանակակից ներկայացուցիչների աշխատանքների խթանմանը։ Այդպես ստացվեց, որ մի քանի ցուցահանդես կազմակերպեցի տարբեր երկրներում և շատ ցուցահանդեսներ այստեղ։ 16 թվականից 80-ականում բացեցինք պատկերասրանների հարթակը, որտեղ ցուցահանդեսներ կազմակերպում ենք ամիսը մի անգամ։ 10 սոցիալական ծրագիր է Զվարթնոց ուտանավականի կողմից, որը նաև թույլ է տալիս նկարիչներին բազմաթիվ մոնիտորների, բիլբորդների վրա էլ ցուցադրել իրենց հոլովակը։ Արվեստը ինձ համար այն մի բանն է, որը որ դու պետք է զգաս, պետք է բուժի, օգնի, միայն հուսադրող և ուժ տվող ձևով ազդի։ Ինձ պետք է հիմնականում, որ ես կարողանամ կենտրոնանալ, կտրվել առօրյայից և մաքուր զգացմունքներ, լավ երաժշտություն կամ հետաքրքիր ոգեշնչող նյութ։ Ինձ օրինակ շատ է ոգեշնչում խելացի մարդը, գյուտը։ Տիրիր արվեստը քո մեջ և եղիր անկեղծ։